Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասությանի եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի նախագահան համագով թիմերը Ռուսաստանի Դաշնության նախագահին Բաքվի ագրեսիայի հետևանքով Արցախի մեջ կրթության իրավունք են զրկվել 28014 երեխա։ Արցախի մեջ ռուս խաղաղապահները կշարունակեն տեղակայել իրենց պատասխանատվության կոդին։ Մակրոնը պատրաստ է օգնել Ղարաբաղի մեջ իրավիճակի երկարաժամկետ և արդարացի կարգավորմանը հասնելուն։ Արփանյագային պատկերները գաբացուցեն Ադրբեջանի գոմե ֆոսֆորի գիրարումը։ Ադանայի և Փյուրակնի մեջ արգրավերեն մեծ քանակության պատմական իրեր։ Սիստեմա ֆադաուն խումբը $600,000 հավաքած է Արցախի համար։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը նամակով թիմերը Ռուսաստանի Դաշնության նախագահին գաված վերջին օրերուն Պուտին Ալիև Փաշինյանը ստորագրված հայտարարության հետ։ Նախագահ Աբրահամյանը նամակին մեջ անդրադարձել է ստեղծված իրավիճակին, խնդիրի հանգուցալուծման մեջ Ռուսաստանի թերակադարմանը, ռուս խաղաղապահներու դեղակայմանը։ Նախագահ առանձնացուցել է հայ ժողովրդի անկոտրում կամքը, իթեմս հայկական բանակի։ Արմենակ Աբրահամյանը կարևորել է Ռուսաստանի Դաշնության էական թերը 20-րդ դարի սկիզբեն ժառանգված այս խրթին հարցին։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանը հրապարակել է Արդա Հերցեգկույց Արցախի Հանրապետության թեմ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով երեխաներու իրավունքներու խախտման վերաբերյալ։ Զեկույցի ժամանակ ներկայացված են սեպտեմբերի 27-ին մինչև նոյեմբերի 9-ը Ադրբեջանի գոմե Արցախի ժողովրդի թեմ սանցազերծված պատերազմի ընթացքին երեխաներու իրավունքներու արձանագրված խախտումները։ Ինչպես Արմեն Փրեսին տեղեկացուցին, ԱՀ մարդու իրավունքներու պաշտպանի աշխատակազմեն ագրեսիայի առաջին օրեն ադրբեջանական զինված ուժերը Արցախի մոտ 170 համայնքներու մեջ թիտավորյալ և ոչ խտրական հարվածներու ենթարկերեն քաղաքացիական նշանակության օբյեկտներ, բնակելի շինություններ, ենթակառուցվածքներ։ Արցախի մեջ զոհվեր է առնվազն 50 և վիրավորվեր է առնվազն 163 քաղաքացիական անձ, ներառյալ զոհվերը 1 երեխա, վիրավորվեր է 9։ Նախնական տվյալներով Արցախի մեջ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վնասվեր է առնվազն 71 դբրոց, 14 մանգաբարդես, չի հաշված ադրբեջանական զինված ուժերու վերահսկողության տակ գտնվող ԱՀ համայնքներու դբրոցներն ու մանգաբարդեսները, որոնց զգալի մասի վիճակի վերաբերյալ տեղեկություններ չգան։ Գրթության իրավունք են զրկվել են դբրոցական դարիքի 23,978 և նախադբրոցական դարիքի 4,036 երեխաներ։ Արցախի մեջ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի հիմնական ուժերը կշարունակեն տեղակայել իրենց պատասխանատվության կոդին, մդերեն Ստեփանագերդ, իսկ առաջադար ստորաբաժանումները հասնելով Շուշի սկսերեն թիտագետեր տեղակայել։ Այս մասին երեք լրագրողներուն հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ գեներալ-մայոր Իգոր Գոնաշենկովը։ Անոր փոխանցումը խաղաղապահ զորամասերու ստորաբաժանումները վերահսկողություն հաստատեն Լաչինի միջանցքին և Լաչինի ճանապարհի հատվածմը, ստեղծելով 6 ժամանակավոր թիտագետ։ Դասը լրատվական գործակալության փոխանցումը Գոնաշենկովը հավելել է, որ Հայաստան ժամանած ռուս խաղաղապահները կշարժվին դեպի Գորիս։ Ռուսական պատվիրակությունը այսօր այցելած է Թուրքիա Արցախի մեջ հրատարակի վերահսկման համադրյալի դորտական կետրոնը ստեղծելու շուրջ բանակցություններու համար։ Ղարաբաղյան հակամարտության կոդին ռուսաստանցի 1960 խաղաղապահները կդեղակայվին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարներու նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարության համաձայն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հերախոսազրույց ունեցել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ելիսեյան Բալադեն հայտնել են, որ զրույցի ժամանակ ֆրանսիացի առաջնորդը պատրաստակամություն հայտնել է նպաստելու հասնել Արցախի Հանրապետության մեջ իրավիճակի երկարաժամկետ և հակամարտության կոդի բոլոր կողմերու համար արդարացի կարգավորմանը։ Նախագահը քաղաքացիություն հայտնել է ռազմական գործողություններու դադարեցմամբ, հիշեցուցել է Հայաստանի և անոր ժողովրդի հետ իր բարեկամության մասին, ինչպես նաև իր պատրաստակամությունը գտնելու Արցախի մեջ բոլոր կողմերու համար արդարացի երկարաժամկետ և ընդունելի քաղաքական լուծում, նշված է նախագահական աշխատակազմի հայտարարության մեջ կփոխանցի դասը։ Digital Forensic Research Lab-ը ծավալուն հոդվածով անդրադարձել է պատերազմի ընթացքին Ադրբեջանի գոմե Արցախի ուղղությամբ արգելված ֆոսֆորային զինամթերքի գիրարմանը, նշելով, որ արփանյակային պատկերը ցույց կտալեր նաև Ղարաբաղի մեջ սպիտակ ֆոսֆորի օգտագործման արդյունքին շրջակայմիջավայրին հասած վնասը։ Արմեն Փրեսի հաղորդմամբ մասնավորապես նշված է, որ մարտական գործողությունների վերջին շաբթվա ընթացքին փածախփիրներու արփանյակային պատկերները ցույց կտան, որ Ադրբեջանի գոմե լեռնային Ղարաբաղի անդարներու վրա սպիտակի ֆոսֆորական զինամթերք օգտագործելու արդյունքին առաջացել է շրջակայմիջավայրի ավիրազություն։ Գսվի, որ նոյեմբերի սկիզբը Թվիտերի և այլ սոցկայքերու մեջ հայտնվել էին տեսանյութեր, որոնց մեջ երևի լեռնային Ղարաբաղի մեջ հայերու գոմե վերահսկվող տարածքներու վրա արգելված սպիտակ ֆոսֆորային զինամթերքի գիրարությունը։ Արևմտյան Հայաստանի Ադանա քաղաքին մեջ պատմական արժեքներու 25-ության օպերատիվ հետախուզական գործողության արդյունքին արգրավել է 2428 արարգա,
որոնք կպատկանին հին հրոմեական եւ բյուզանդական ժամանակաշրջաններուն։ Երկու կասկածյալներ ֆերման ենթարկվել են։ Փյուրակնի Սոլհան Քավարի մեջ հետախուզական գործողության ընթացքին արգրավել են 536 կտոր պատմական իրեր։ Գործողությունների արդյունքին արգրաված արարգաներու մեջ մեծ թիվ կգազմեն մեդալաթրամներ, ինչպես նաեւ կգտնվին դարբեր արարգաներ եւ մադանիներ։ Աշխարհահռչակ System of a Down նրանք խումբը $600,000 հավաքել Արցախի համար։ Armen Press-ի հաղորդման այս մասին Twitter-ի իրեջին հայտնել է խումբի մենակադար Սերժ Տանգյանը դեղատրելով Rolling Stone-ի հրապարակում այդ մասին։ Խումբը 15 տարվա թաթարեն ետ վերջերս երկու նոր երգ թողարկած էր։ Հումանիտար ճգնաժամի Արցախի մեջ Ադրբեջանի վայրակություններու մասին իրազեկվածության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Այսպիսով խումբը հասույթն ուղղել է Արցախի աջակցելու։ Այսօրվա համար նախատեսած էին այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սաղմոս երգչախումբ։ Ես արվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի պետական հերոստատեսության բաժանական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։